Սաղմոսները քրիստոնեայի շուրթերին որպես հոգևոր զենք։ Քրիստոնեական կյանքը մշտական պայքար է։ Պայքար մեղքի, գայթակղությունների, վախերի և կյանքի փորձությունների դեմ։ Սակայն Աստված մարդուն երբեք անզեն չի թողել։ Նա մեզ տվել է աղոթքի ուժը և այդ աղոթքների մեջ առանձնահատուկ տեղ ունեն սաղմոսները։ Սաղմոսները ոչ միայն գեղեցիկ աղոթքներ են, այլև քրիստոնեայի շուրթերին դրված հզոր հոգևոր զենքեր։ Սաղմոսների գիրքը ծնվել է հավատքի խոր փորձառությունից։ Դրանք արտասանվել են տառապանքի, ուրախության, հույսի և ապաշխարության պահերին։ Այդ պատճառով էլ սաղմոսները կարողանում են դիպչել մարդու սրտին և դառնալ կենդանի աղոթք։ Երբ հավատացյալը կարդում է կամ արտասանում է սաղմոսները, նա միանում է դարերի ընթացքում աղոթող եկեղեցու ձայնին։